Շատ հրատապ լուրեր ողջազգը պետք է տեսնի սա։ Ադրբեջանը միայնակ չէր հանդգնի այս տեսի գործողություն իրականացնել։ Նիկոլ Փաշինյանը ակնարկեց բացահայտումների մասին։ Աջը կառավարությունում հարց ու պատասխանի ժամանակ վարչապետի աշխատակատար Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ Հայաստանի սահմանային իրավիճակի։ Նախ ես ուզում եմ իրադրության ընդհանուր գնահատականին անդրադառնալ։ Ինչպես նախորդ նիստում ես ասել եմ, հիմա էլ ասում եմ, որ ծեվ լիճ անվանվո Մեր տարածքում Ադրբեջանի ձեռնարկած գործողության նպատակը ռազմական բախում հրահրելներ։ Եվ ինչպես նախկինում հայտարարել էր Ադրբեջանի նախագահը, ուժի գործադրմամբ միջանց կստեղծելը։ Այս գնահատականները պատճառը, որ Հայաստանի հանրապետությունը որոշեց դիմել ՀԱՊԿ-ին։ Ընդ որում ես ուզում եմ հստակ արձանագրել՝ շատ եմ խոսվում այն մասին, որ Հայաստանը բանակը ուժային գործողություն չի անում, այլ դիմում է ՀԱՊԿ-ին։ Ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ հենց ՀԱՊԿ-ն ու այդ կազմակերպության անդամ մեր գործընկեր երկրներն են, որ Հայաստանի Հանրապետությանը հորդորել են չգնան ռազմական ճանապարով այս իրավիճակի հանգուցալուցմանը։ Եվ հետեւաբար, տվյալ դեպքում ՀԱՊԿ-յում Հայաստանի Հանրապետությանը ոչ թե հանդես է գալիս որպես խնդրարկու, այլ դա մի դորձիկ է, որ այդ Բոլոր երկրները միասին ստեղծել են նմանատիպ իրավիճակներում օգտագործելու համար։ Պատկերավոր ասած, ոնց որ համատեղ ստեղծում են օթորակիչ, եւ շոկի ժամանակ օգտագործում։ Ոնց որ ասեն, ինչու պատոհանները չեք ծացում, որ սկվազniak լինի, այլ օթորակիչն էք միացնում։ Այդ գործիքը հենց դրա համար է ստեղծված, եւ հստակ արձանագրված է ՀՊԿ-ի մասին պայմանագրի երկրորդ հոդվածում խոսք է գնում, որ երբ կասպառնալիկ Այդ գործիկը արդեն սկսում է գործել։ Անդվորուն գույություն ունի ճգնաժամային իրավիճակներում արձագանք մանկանոնակարգ, որը նույնպես հստակ է։ Եվ հետևաբար Հայաստանի ռազմական բախման եւ ռազմական լուծման ճգնաժամի նաեւ նպատակ ունի ինքնաբերաբար ՀԱՊԿ-ի երկրներին ներքաշել ռազմական լուծման մեջ։ Սա է պատճառը, որ մենք ասում ենք՝ հարցելի գործընկերներ։ Եկեք քաղաքական ճանապարով լուծենք այս հարցը, ասաց Փաշինյանը նրա խոսքով այս բաիդրությամբ ՀԱՊԿ-ի գործողությունների արագությունը հայկական կողմին չի բավարարում բայց մենք շարունակելու ենք հետևականորեն աշխատել այդ ուղությամբ որովհետև ես կարծում եմ որ այն նախնական մտահոգացումը որը ունի Ադրբեջանը այդ մտահոգացումը այս բաիդրությամբ ես չեզոքացված չեմ համարում եւ այդ մտահոգման վերաբերյալ մեր գործընկերները պետք է հստակ տեղեկացված լինեն եւ պետք է հստակ դիրքորոշում արտահայտեն Անդվորում ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ՀԱՊԿ երկրները եւ ՀԱՊԿ հստակ դիրքորոշում չեն արտահայտել, որ Ադրբեջանը պետք է իր զորքերը այստեղից հետ քաշի։ Աշխատանքային մակարդակում այդ դիրքորոշումը արտահայտվում է, բայց հարաբերական մակարդակում չի արտահայտվում։ Փաշինյանը ասաց. չկա այնպիսի տարբերակ, որ հայկական կողմը որևէ փաստաթուղթ ստորագրի առանց Հայաստանի հարաբերության տարածքից ադրբեջանական ձորքերի դուրսբերման։ Մենք առաջարկել ենք երկու տարբերակ. կամ ձորքերը դուրս են բերվում, որից հետո տեղի է ունենում համաձայնեցված ճգտի ստորագրումը, կամ ստորագրված ճգտիի մեջ հստակ ձևակերվում է, թե քանի օրվա ընթացքում կամ ուր են դուրս գալիս ադրբեջանի ձորքերը։ Դեռ այդ փաստաթուղթը չի հայտարարվել, արտահոսք չեր եղել։ Մենք երկու գրավոր առաջարկ ենք ներկայացրել դրա վերաբերան։ Առաջինը՝ Գերիների ամբողջական վերադարձի վերաբերյալ եւ երկրորդ՝ տվել ենք կոորդինատներ, թե Ադրբեջանի զորքերը որ կոորդինատներից անդին պետք է լինեն։ Այդ պահիցսած մեր առաջարկին մենք ոչ մի արձագանք չենք տածել։ Այսինքն այդ պահիցսած որևէ նոր բան տեղի չունեցա։ Ես չգիտեմ ինչքանով է դրա վրա ազդել մեր քննարկումները եւ որոշումը, բայց դա է եղել։ Ասած Փաշինյանը։ Աս նրա Ադրբեջանի զինված ուժերի ճորի ստորաբաժանումները պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության սահմանից անդին, այլ տարբերակ չկա։ Չի քննարկվում ու չի կարող քննարկվել։ Այո, Ադրբեջանը ըստ էության ագրեսիա է ձեռնարկել Հայաստանի Հանրապետության նկատմամբ, և նրա ագրեսիվ մտադրությունների վերաբերյալ պետք է տեղեկատվությունը ամենուր տարածվի։ Մեր բոլոր միջազգային կապերը պետք է գործի դնենք, աշխարհին ցույց տալու համար։ Ես չգիտեմ, ում հետ է համաձայնեցված այս ծրագիրը։ Ենթադրում եմ, որ Ադրբեջանը միայնակ չէր հանդգնի այսպիսի գործողություն իրականացնել։ Եվ ես կարծում եմ, որ այն ու ամենայնիվ ոմանց այդ նախապես համաձայնեցվել է այս ծրագիրը։ Բայց քանի որ կոնկրետություն չկա, մենք այդ ուղղություններով պետք է աշխատենք։ Եվ առանցքության դեպքում, երբ ունենանք հիմնավոր տեղեկություն, որ այս այս միջազգային սուբյեկտների հետ այս ծրագիրը համաձայնեցված է նաև պետք է մեր ժողովրդին ծած ու հրապարակային ասենք գուցե մեր ժողովրդին պետք է ծած հրապարակային ասենք verջին 3 4 7 8 գուցե 10 տարվա իրադարձությունների մասին հավելեց նա Փաշինյանը ասաց որ առաջիկայում սпасվում է պաշտպանության նախարարի այցը ռուսաստան եւ մենք Որոշ հարցերի պատասխանը պետք է տանակ և շարունակեն խորացնել մեր համագործակցությունը ՀՊԿ մեր գործընկերների եւ անվտանգության T1 դաշնակից Ռուսաստանի Դաշնության հետ։ Հավելեց Փաշինյանը։ Վերին շորժայում հայ զինծառայողի սպանությունից հետո իրավիճակը փոխվում, որը դատելով շագրգիր կողմերի պաշտոնական հայտարարություններից, ենթադրում է զարգացումների հնարավոր հետևյալ տարբերակները։ Ռուսաստանը ու Բաքուն զինված բախում են հրահում։ Հայաստանն է մցվում ՀԱՊԿ- կամ ռուսական զորք։ Խաղապահ առակերության ավելի կոնկրետ հայաստանի արցախացման նպատակով։ Սահմանին ճգնաժամի լուսման այսպես կոչված դիվանագիտական քաղաքական ճանապարհները սպառվում են։ Հայաստանը չի բացառում ՀԱՊԿ-ի 4-րդ հոդվածով դիմելը։ Ասել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Հայաստանը Այդ հอดվածով կդիմի ՀԱՊԿ-ին եւ ինչպես կազմակերպակի այդ բլոկը։ Ռուսաստանը Հայաստանին համաձում է գնալ զիջումների, ճանաչել Արցախի պատկանելությունը Բաքվին, ցամանազատման մասին համաձայնագիր ստորագրել ղերիների վերադարձի դիմաց, որպես նախընտրական բոնուս։ Ռուս խաղապահների հրամանատար Ռուստամ Մուրադովը Երևանում հանդիպել է պաշտպանության նախարարի եւ Բաքվոմ տեղի իշխանությունների հետ։ Հայաստանի PAN-ն կրակ չի բացում ագրեսորի վրա, ինչպես բարձրացված վարչապետի ելույթից, ՀԱՊԿ գործընկերների հորդորով։ Հայաստանը դիմում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին եւ պահանջում է քննարկումներ ԵԱԿ-ի Մինսկի խմբում։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը կոչ է անում Հայաստանի կառավարությանը դիմել ՄԱԿ-ի ադրբեջանի ագրեսիայի հartsով, ըստ ՄԱԿ-ի կանոնակարգի 34-րդ հոդվածի, նշված է ուսակցության հայտարարությունում։ Ադրբեջանի կողմից Հայաստանի Իքրի Իշխան տարածքում ռազմական գործողությունների իրականացումը իրավունք է տալիս Հայաստանի հանրապետությանը ձեռնարկել անհրաժեշտ եւ համաժեք քայլեր։ Իր ինքնիշխանությունը ու տարածքային ամբողջականությունը պաշտպանելու մնացության անվտանգությունը ապահովելու համար հայկական կողմը պատրաստ է ներգրավել միջազգային հետաքնություն նավալ մահաբեր միջադեպի բոլոր հանգամանքները բարձելու նպատակով նշված է Հայաստանի ԱԳՆ հայտարարությունը 3 կայացել է ՀԱԿ մշտական խորհրդի արտահերտնիստը որտեղ Բաքվի արտաքին գործերի նախարար Ջայհուն Բայրամովը ընդցել է ԵԱՀԿ հայտարարության կատարման կարևորությունը Բայրամովի խոսքով օկուպացիայի գործոնի վերացումից հետո Ադրբեջանի ու Հայաստանի միջև Հնարավորությունների կարգավորման հնարավորությունը ցակել։ Ինչ է հնարավոր է երկու երկրների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության ու միջազգային օրենք ճանաչված սահմանների անձեռնմխելիության հիման վրա։ Այս ամատեքստում նախարարը խոսել է Ադրբեջանի ու Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման հնարավորության մասին, նշված է պաշտոնական հաղորդագրությունում։ Այլ խոսքով Մակում ընդդում է երակող բանակցություններ ողաղաղության պայմանագրի ստորագրում Արցախը ադրբեջանի մաս ճանաչելով Հայաստանը դեռ չի հայտարարել երակող ձևաչափից հրաժարվելու մասին թեև հայտարարել է որ Արցախի Կարքավիճակը պետք է որոշվի ԵԱՀԿ Նիսկի խմբի շրջանակում Համոզել Ալիևին ճանաչել Արցախի կարքավիճակը ողաղաղության պայմանագրի ստորագրման Ունախիջևանի բացման դիմաց Բաքվի համար ճիշտ կլիներ Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչումը հայտարարել է Ռուսաստանի Պետդումայի պատգամավոր Կոստանտին Զատուլինը։ Նա նշել է, որ ԽՍՀՄ-ի փլուզման ժամանակ, ոչ էլ առավել եւս հիմա Լեռնային Ղարաբաղի բնակչությունը պատրաստ չէ ապրել Ադրբեջանի կազմում։ Իրանի արտաքին գործերի նախարար Զալիֆը Բաքվում ակնարկել է Ալիևի պատմական առաքելության մասին։ Իմადა ու կարող եք պատմական դեր խաղալ տարածաշրջանում խաղաղության հաստատման համար եւ ուզում ենք շնորհակալություն հայնել, որ արտահայտել ենք Հայաստանի եւ խաղաղության ձերձգտումը Ալեիվին ասել է Զարիֆը։ Արցախի քարքավիճակի ճանաչումը առանցքային գործոն է բոլոր հնարավոր տարբերակներում, ինչպես կազմակերպի Երևանը եւ որ տարբերակով կգնա։